Հեծանվասպորտի Հայաստանի ֆեդերացիայի համար մրցաշրջան 2016-ը մեկնարկեց Էջմիածին Մեծամոր Մայրուղում կայացած հեծանվավազքի մրցաշարով։ Մարզաձևի հայաստանյան առաջնությունից առաջ, ըստ գլխավոր մարզիչ Արմեն Գյոզալյանի, հեծանվորդների համար սա շատ կարևոր մրցաշար է լավ մարզավիճակ ձեռք բերելու համար։ Ուշադրության կենտրոնում ենք շատ արդեն, որովհետև շատ ժամանակ մարդիկ նույնիսկ չգիտեն, հեծանվային սպորտ կա Հայաստանում, թե ոչ։ Եվ ընդհանուր առաջընթացը կա, թե հաճախումների առումով, արդեն որ գիտեն ունենք մեդալակիրներ, չեմպիոն, հոսքը գնալով շատանում է։ 60 մասնակիցներ 3 տարիքային խմբերում պայքարեցին հաղթողի կոչման համար։ Եվրոպայի երիտասարդական առաջնության չեմպիոն Էդգար Ստեփանյանի համար 2016-ի առաջին մրցաշարը հատուկ էր։ Նա առաջին անգամ հանդես եկավ մեծահասակների կազմում։ Երիտասարդ ժամանակ ավելի քիչ էին մարզումների ծավալը, հիմա տարի որ մեծահասակների խմբում եմ մասնակցում, ավելի բարդ է։ Նույն տարածությունը երիտասարդների խմբում անցնում էի 10 կիլոմետր, իսկ այսօր 20 կիլոմետր։ Այս մրցաշարում եւ առաջիկայում կայանալիք Հայաստանի առաջնության ժամանակ լավագույն արդյունքներ գրանցած հեծանվորդները կընդգրկվեն հավաքականի կազմ եւ կմեկնեն Չեխիա մասնակցելու հեծանվահրապարակի Եվրոպայի առաջնությանը։ Գրիգոր Ավետիսյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։